Ողջույն ընկերներ, իրական հնեաբանները մինչ ճանապարհորդության գնալը լավ պատրաստվում են, վերցնում քարտեզներ, սնունդ եւ իհարկե ջուր։ Այս ամենը գոնե ինչ-որ մի գտածո հայտնաբերելու համար։ Ասեմ, որ որոշ դեպքերում նույնիսկ պատրաստվածությունը պարտադիր չէ եւ գտածոներ հայտնաբերում են սովորական աշխատանք կատարողները, հիմնականում հենց շինարարները։ Այսպիսով, այսօրվա տեսանյութում ձեզ եմ ներկայացնելու մի քանի արտեֆակտ, որոնք գտել էին սովորական մարդիկ։ Դե ինչ, իսկ դուք հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Առեղծվածային սեյֆ։ Կանադական Սոստաֆուն քաղաքում բնակվում է ավելի քան 200,000 մարդ, որոնցից որոշները շատ են սիրում այցելել Բոնանզա ռեստորանը։ Մոտ 4 տարի առաջ շինությունը այրվել էր եւ ոչնչացել մեծ մասը։ Ֆինանսական խնդիրների պատճառով այն չէին կարողացել վերականգնել, իսկ կորցրած գումարի քանակը գերազանցում է $2 միլիոն։ Բարեբախտաբար աշխատակիցներից ոչ ոք չէր տուժել ու նրանք ուղղակի հեռացվել էին աշխատանքից։ Սեփականատերը որոշեց, որ ճիշտ կլինի ամբողջովին ոչնչացնել շինությունը նորը կառուցելու նպատակով։ Ժամեր անց այնտեղ արդեն մի քանի հսկայական մեքենա էր եկել տարածքը մաքրելու համար։ Շատ պատահական աշխատողները գտան մեծ չափսեր ունեցող սեյֆ։ Այն փորձեցին բացել, բայց պարզ դարձավ, որ այրումից հետո վնասվել էր։ Այս ամենից հետո որոշեցին հրավիրել հատուկ մասնագետի, որը եկավ դեպքի վայր մի քանի օր անց։ Այդ օրերի ընթացքում մարդիկ սկսել էին բամբասել տեղի ունեցածի վերաբերյալ, ստեղծելով տարբեր վարկածներ։ Երբ արդեն մասնագետը սեյֆի մոտ էր, նրա կողքին հավաքվել էին տասնյակ մարդիկ, որոնք սպասում էին ինչ-որ հրաշքի։ Բացելուց հետո պարզ դարձավ, որ այնտեղ գտնվում էր ռեստորանի անվանումով զարդեր, որոնք նույնիսկ արժեք չունեին։ Թե ինչու էին այդպիսի անիմաստ բաները թաքցրել սեյֆում, ոչ ոք չի կարող ասել։ Նամակ անցյալից։ Եթե դուք ապրում եք ավելի քան 100 տարվա պատմություն ունեցող տանը, ապա նրանից սպասեք բազմաթիվ անակնկալների։ Դուք ուղղակի մի պահ պատկերացրեք, թե ինչ գաղտնիքներ է այն թաքցնում։ Տեխաս նահանգում գտնվող Սպրինգ քաղաքում գտնվում է մի շինություն, որը առաջին հայացքից ոչ մի գաղտնիք չի թաքցնում, բայց զարմանալի է այն, որ ունի 1 դարի պատմություն։ Այնտեղ չկան էսկալատորներ եւ հեռուստացույցներ։ 19-րդ դարում կառուցված շինությունը ստացել էր Old Spawn String անվանումը։ Այս պահին նրա մոտակայքում գտնվում են տասնյակ շինություններ։ 2 տարի առաջ Old Spawn String-ը որոշեցին վերակառուցել։ Շատ պատահական շինարարները նկատեցին երկաթե իր։ Գտածոն հայտնաբերելուց հետո բոլորը ուղղակի ապշել էին։ Այն մաքրեցին ու տեսան, որ թաքցրած է եղել հեռավոր 1983 թվականին, ինչպես նաև նկատեցին մի քանի թուղթ, որի վրա պատկերված էր շինության ամբողջական տեսքը, ընկերության նպատակներն ու մենյուն։ Պակասում էին միայն բաղադրատոմսերը, որոնցում գրված կլիներ, թե 100 տարի առաջ ինչ էին ուտում հաճախորդները։ Անակնկալ խողովակում։ Շատերի ծանոթ այս երևույթը, երբ խողովակների մեջ ընկնում է ինչ-որ քարի կտոր կամ հող եւ այն դադարում է նորմալ աշխատել։ Խնդիրը ել ավելի մասշտաբային է դառնում այն դեպքում, երբ խողովակները հսկայական են ու գտնվում են հողի տակ։ Մասնագետները շատ արագ եկան դեպքի վայր, որպեսզի հասկանան, թե ինչումն է խնդիրը։ Մի քանի ժամ տանջվելուց հետո նրանք դուրս հանեցին հողի կտոր, որը մի պահ սկսեց շարժվել։ Պարզվում է, որ խողովակի մեջ մնացել էր հսկայական կոկորդիլոս։ Բարեբախտաբար դուրս հանելու ժամանակ ոչ ոք չի վնասվել։ Աշխատանքը ավարտելուց հետո մասնագետները գիշատիչին փոխանցեցին կենդանաբանական այգուն։ Բարեբախտաբար կենդանին շարունակում է ապրել առողջ կյանքով։ Գտածո այգում։ Ցանկացած գյուղում բնակիչները ունեն այգի, որտեղ աճեցնում են բազմաթիվ բուսականություն, մրգեր ու բանջարեղեններ։ Մեր հաջորդ պատմությունը հենց այդպիսի մի այգում էլ տեղի է ունեցել։ Վիետնամում բնակվող մի տղամարդ իր տարածքում փխրեցնում էր հողը ու շատ պատահական հանդիպեց պինդ երկաթի նմանվող իրի։ Տղամարդը որոշեց արագ հրավիրել մասնագետների, կարծելով, որ դա կարող է ոսկոր լինել կամ ինչ-որ հին երկնաքար, բայց իրականում հողի
հողի տակ մեկ այլ, ավելի զարմանալի գտածո էր թաքնված։ Դա հսկայական, չպայթած ռումբ էր, որի քաշը գերազանցում էր 1 տոննան, իսկ երկարությունը 2.5 մետրը։ Ռազմական մասնագետները շատ արագ դուրս հանեցին ռումբը, հետագա ոչնչացման նպատակով։ Տանտիրոջ համար սարսափելի դարձավ այն փաստը, որ այդքան տարի ապրում էր իրական հսկայական ռումբի վրա, որը ամեն վայրկյան կարող էր պայթել։ Քաղաքային գաղտնիք։ Ֆիլադելֆիան Ամերիկայի ամենահին քաղաքներից մեկն է համարվում։ Մոտակա հաշվարկներով այնտեղ բնակվում է մոտ 6 միլիոն մարդ։ Այդ պատճառով ճանապարհային խնդիրներ հաճախակի են լինում։ Օրերից մի օր մասնագետները ուղղում էին ճանապարհը, բայց մինչ այդ այն ամբողջովին քանդված էր։ Մի քանի ժամ անց մասնագետները այնտեղ նկատեցին ինչ-որ անծանոթ իր, որը խանգարում էր շարունակել աշխատանքը։ Մի փոքր տանջվելուց հետո նրանք դուրս հանեցին բազմաթիվ գերաններ, որոնք տարօրինակ կերպով էին այնտեղ հայտնվել։ Այդ պահին դեպքի վայրում գտնվում էր մի հեծանվորդ աղջիկ, որին հետաքրքրեց տեղի ունեցածը։ Նա մոտեցավ եւ հասկացավ, որ ծառերը չէին կարող ուղղակի հայտնվել այդ վայրում։ Աղջիկը ներկայացրեց իր տարբերակը, բայց մասնագետները ուշադրություն չէին դարձնում։ Ժամեր անց, երբ հնեաբանը նկատեց գտածոն, հաստատեց աղջկա տարբերակը։ Հայտնի է դարձել, որ այդ գերանները ավելի քան 200 տարի առաջ օգտագործվում էին որպես ջրատար խողովակներ, իսկ արդեն 1832 թվականին ամբողջ Ֆիլադելֆիան անցել էր ավելի ժամանակակից խողովակներին։ Հին կորուստ, այն իրերը, որոնց դուք նույնիսկ ուշադրություն չեք դարձնում, մի քանի տասնամյակ անց կարող են դառնալ արժեքավոր իր։ Ավելի քան 60 տարի առաջ Դեթրոյթում բնակվող Մարգարետ Ֆրիդլանդեր անունով կինը կորցրել էր իր սև պայուսակը, որի մեջ բազմաթիվ իրեր կային։ Դրանց մեջ ծնողների նկարներն էին եւ մի քանի թանկարժեք զարդ։ Մոտ 2 տարի առաջ սովորական շինարարները տանը աշխատելուց նկատեցին ոչ սովորական պայուսակ, որը լցված էր հիշողություններով։ Այնտեղ գտնվում էին նկարներ, բանալիներ, փաստաթղթեր եւ նույնիսկ ատեստատ, որում գրված էր Մարգարետի անունն ու ազգանունը։ Այդ ամենի մեջ նկատվեց 1956 թվականը։ Շինարարի կինը Ջենին որոշեց հրապարակել գտածոն Facebook-ում։ Վերջի վերջո տեղի ունեցավ հրաշք եւ գտնվեց տերը։ Դա հենց Մարգարետ Ֆրիդլանդերն էր, բայց մինչ այդ հայտնի դարձավ, որ տասնյակ տարիներ առաջ պայուսակը գողացել էր հանցագործը եւ ինչ-ինչ պատճառներով թաքցրել տանը։ Կինը տեսնելով պայուսակը իսկապես շատ զարմացավ, քանի որ այնտեղ գտնվում էին նրա հիշողությունները։ Այս դեպքը եւս մեկ անգամ ապացուցում է, որ ցանկացած կորած իր ժամանակի ընթացքում կարող է վերադառնալ իր տիրոջը։ Ինչպես տեսակ, զարմանալի գտածոներ կարող են հայտնաբերել նաև սովորական մարդիկ, որոնք ընդհանրապես ինչ-որ հարմարանք չունեն դրա համար, իսկ այսօրվա զարմանալի տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են ել ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։